Մասնագիտության բժշկուհի Կարինե Ղուկասյանը, կարևորելով տեղական կաթնամթերքի պահանջարկը, հիմնադրեց նաև նեկաթնաթթվային մթերքի թողարկման արտադրամասը։ Պահանջարկի մեծանալուն զուգընթաց ավելացավ նաև տեսականին։ Կաթնաթթվային մթերքներից բացի արտադրում են նաև յոգուրտներ, թանկ արակ, պանիր և այլն։ Կաթնամթերքը վաճառվում է դեղատներում և արդեն գրավել է Լոռու, Շիրակի և Տավուշի մարզերը։ Արտադրամասն իր գործունեության ընթացքում բազմաթիվ խնդիրների է բախվել, սակայն թե պանդեմիայի և թե 44-օրյա պատերազմի ժամանակ չի դադարեցրել իր գործունեությունը։ Չնայած կողքի ամեն մի դժվարությանը, ֆիզիկապես, հոգեպես, բայց աշխատեցինք, շատ կարևոր էր աշխատանք ունենալը։ Ես կուզենայի ներդրումներ կատարել և արտադրամասը արդեն 19-20 թվականից ուզում եմ մեծացնեմ։ Շուկայում ունենք պահանջարկ, սակայն ճիշտ է, նախկին տարիները կովիդը և պատերազմներ, որ խանգարեցին, բայց նույնիսկ հիմա եթե ես մտածում եմ, ես չեմ տեսնում հաջորդող տարի ինչ կարող է լինել, դրա համար կարելի ասել ձեռնպահ ենք մնում ինչ-որ ներդրում կատարելու։ Սեփական հումք ունենալու համար հիմնել են նաև անասնապահական ֆերմա, թեպետ և հիմնական հումքը Հայաստանից է, բայց օգտագործում են այլ երկրներից ներկրված տարաներ, կաթիփոշիներ և մերաններ։ Երբևիցե ես չեմ մտածել, որ գնամ հումքը բերեմ հենց Թուրքիայից, որովհետև մենք ունենք նաև այլ ընտրանքներ, Ռուսաստան ունենք, Պարսկաստան ունենք, թե ինչ-որ բանից մենք օգտվելու ենք ժամանակավոր, հետո նորից չի լինելու, նորից բարդություն, նորից մի 5 տարի հետ ենք ընկնելու, ավելի լավ է մենք ունենանք դրա այլ ընտրանքը, որը մեզ կտանի կայուն զարգացման։ Գործարար Կարինե Ղուկասյանը կարևորում է հայ-թուրքական հարաբերությունները, բայց վերապահումներ ունի։ Եվ ամեն րոպե կարող է ոչ թե կովիդը լինել, այլ ուրիշ բան։ Արդյոք մենք հնարավորություն չունենք արտադրել այն, որ փակ վիճակում մենք կարողանանք մեր սպառողներին տալ այն ամեն ինչը, որ կունենանք։ Այլ հարկավոր է այդ կարգի մտածողությամբ արդեն առաջ գնալ։ Պետությունը տեղ ունի անելիք և մտածելու, ինչ անի։ Ինչ անի, ոչ թե դրսից ինչ-որ բերի, ներկրի, ուրիշների հումքը, այլ մեր երկրում հենց զարգացնի այդ ոլորտը։ Բանաձորցիների կարծիքներն էլ հայ-թուրքական հարաբերությունների առումով տարբեր են։ Չի կարելի դարեր շարունակ թշնամու հետ ընկերություն անել, բարեկամություն անել, դա ահա որ բանա, կկործավ է մեր ժողովուրդը, մենք ապակա չենք ունենա։ Բարեկամությունը պետք է, բայց ոնց ասած, շաներ են գերացի, պետը ձեր հետ բան։ Ես չեմ կարա կողմնել իմ դրան։ Մենք պետք է համ զենք առնենք, համ հումքերի տերություն անենք։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+